Պատճառով մենք զոհեր չունեցանք, այնինչ մենք արգելակված մանկապարտեզումից արգելում ունենայինք, այդ մասին հերվել է նաև, այսօր չնշեցինք, 23 երեխաներ, ովքեր մասնակցում էին հանդեսին։ Եվ սա, որ այս ամենը, ուրեմն, այս ամենից հետո մենք զոհեր չունեցանք, դա կարևորագույն և ամենամեծ ներդրումն է և աշխատանքային կարևորագույն քննադատական։ Ինչ վերաբերում է, ուրեմն, տների մասով, հենց որոշ ստեյագին պաշտպետը երկրորդ օրը, այսինքն երկրորդ օրը դերևս հերևում ու բարոմը չէր դատարել, արդեն տեղում էր, եւ քանի որ ջրեի անընդհատ խոսք կար, ամենայն հավանականությամբ խոսքը նրա մասին էր, որ եթե փնուզումներ առաջանան, տները ընդհանրապես, այսինքն ցեսմիկ տեսակետից բնակելի ոչ ենթակա լինեն, այն դեպքում մարդկանց կտրամադրեն բնակարանը, ես ենթադրում եմ, դա իմ ազգական կարծիքն է։ Բայց քանի որ հազար ժողովի ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ շենքերը, ուրեմն, բնակվելու համար պիտանի են և ընտանը վնասված են, այսինքն այդ ջուրը քաշվելուց հետո, գունավորությունը վերնելուց հետո, վերանորոգումով, մասնակի վերանորոգումով կարելի է նաև բնակվել, շարունակի բնակվել այդ տներում։ Սա հազար ժողովի է խոստումը աջակցության տեսքով արդեն կատարվել։ Եվ այսպես արագ ասենք 5-6 օրվան տասնում օֆիսի միանգամից աջակցություն ցուցաբերվում է։ Ես համենայնդերս ես չեմ հիշում, որ եղած դենի։ Այսինքն մարդիկ վաղը մյուս օրը հենց հաշիվները տրամադրեցին մեզ, գումարները կարող են ստանալ և կարող են զբաղվել իրենց բնակարանների վերանորոգման։ Հիմա մենք բազմիցս զրուցել ենք Մողրովյանը։